Петър Вали Таснаинин. Тишина и спокойствие, наверное. Инкотска в Лучми Эа Компро по пути на Челени. Тук има една нуйна и ханги свиджака. Инче ворш има е. Тичат лавка ли има. Амин март къстанай, инче ворш, цъктума, инче. Ես կարամ ասեմ իշկելում եմ։ Մարդիկ իրանց տանը կտնեն նորմալ կզարդում եմ, իրանց կորդելը ուսում։ Ես քաղաքականի թամ չեմ ստավ։ Մեր ժողով տխել օգնովալ։ Գիտի, ինչ ձևի պիտի կատարի իր ընդրությունը։ Ոչ ամենակարևորը մեր երկիրը գտնելի խաղաղ։ Մեր Հայաստանում ճիշտ ընտրություն չկա։ Էդի սա սուտա։ Էլի Սերժ Սարգսյանը լինելու նախագահ։ Я в этом почему-то 100% уверен. Ինչ պատենն էլի պետք է կերցեն, էլի պետք է նույն մասան, երեթե մի քիչ դուրս կգա, չնայած չեմ կարծում, ասենք անցալ այդ ընտրությունների նման լինի, այդքան էլ։ Այդեք փետրվարի 19-ին ունենալու ենք հետևյալ պատկերը. Ընտրություններից հոգնած, բավականին հոգնած հասարակություն, մի մասը դա հոգնած է լինելու, քանի որ ներգրաված է լինելու տարատեսակ ընտրակեղծիքների, այնքան է ընտրակեղծիք անելու, որ հոգնելու է։ Հասարակության զգալի մասն է, զգալի մասը այսպես հոգնած կլինի արդեն իսկ, չնայած հիմա էլ է հասկանում, բայց այդ պահին շատ ավելի լավ կհասկանա, որ մոտակա 5 տարին ինքը ունենալու է չընտրված իշխանություններ, և այդ չընտրված իշխանությունը բռնազավթված իշխանությունների պարագայում ինքը որևէ դրական ակնկալիք մոտակա 5 տարիներին ունենալ չի կարող։ Կախված ընտրությունների արդյունքներից մենք բոլորս ի վերջո կհասկանանք, ինչպես է ուզում ապրել բռնակոթի նազիկ տատիկը, որովհետև այն 150 կամ 200 հազար մարդիկ, ովքեր Facebook-ում համացանցում ակտիվորեն իրենց կարծիքներն են արտահայտում, իմ խորին համոզմամբ նրանք ոչ մի դեր չեն խաղում ընտրություններում, ընտրություններում խաղում են դեր նազիկ տատիկները, սամանամերձ գյուղերը, զինվորականները, ոստիկանության հատուկ զորքերը, եթե այդ մարդիկ հոգու խորքում հասկանան, որ նրանք ուզում են շարունակել ստանալ իրենց ենթադրենք 80,000 միջին աշխատավարձը և կյանքը դա է, որի կարիքը իրենք ունեն, դա այն ամենն է, ինչ իրենց պետք է, ապա մենք ըստ այդմ կարող ենք հասկանալ Հանրապետությունում որքան բյուջետից կախված մարդ կան նախ և առաջ, ըստ արդյունքների կհասկանանք, հա, եթե ենթադրենք 1 միլիոն քվեարկի գործող իշխանությանը, միանշանակ հասկանում ենք, որ այդ 1 միլիոնը ընդունում է խավեկանունները և այդպես էլ ապրելու է։ Փետրվարի 19-ին բոլոր ընդդիմադիր թեկնածուները կհայտարարեն, որ ընտրությունները կեղծված են, իշխանությունը կհայտարարի, որ ընտրությունները անցել են աննախադեպ դեմոկրատական պայմաններում, միջազգային դիտորդները կհայտարարեն, որ ընտրությունները ընդհանուր առմամբ համապատասխանում են եվրոպական չափանիշներին, բայց կային որոշակի թերություններ, ՀԱԿ-ը կհայտարարի, որ դա ֆարս էր և խեղկատակություն, Բարգավաճ Հայաստանը ոչ մի բան չի հայտարարի։ Իսկ ժողովուրդը ինչպես անտարբեր եղել է այս ընտրությունների նկատմամբ հիմա, այդպես էլ անտարբեր կմնա։